Բարի երեկո։ Փորձելու ենք անդրադառնալ վերջին շաբաթվա հիմնական իրադարձություններին, այդ համատեքստում այն ամենին, ինչ ուղղակիորեն առնչվում է մեր ազգային պետական շահերին, մեզ որպես հանրության, սակայն այս ամենը սկսենք փաստագրումով։ Մի քանի փաստեր, որոնք նույն անցյալ շաբաթից մինչև հիմա կամ տարբերություն իրենց մեջ չեն պարունակել, կամ ունեցել ենք որոշակի հետընթաց։ Փաստ առաջին։ Մեր գերիների, ռազմագերիների պահվող անձանց հետ կապված որևէ նորություն չկա եւ որևէ վերադարձ չկա։ Փաստ երկրորդ, անհետ կորածների թվի հետ կապված որևէ պաշտոնական տեղեկատվություն շարունակում է չլինել։ Փաստ երրորդ, Ադրբեջանը, որ ողջ աշխարհին անընդհատ փորձում էր համոզել, առանձնապես դիմադրության չարժանանալով, որ խոսք չի կարող լինել ռազմագերիների մասին այն պատճառով, որովհետև նրանք Ադրբեջանի ներքո հայտնվել են կամ ադրբեջանական հիմնական պետական մարմինների մոտ հայտնվել են ռազմական գործողությունների ավարտից հետո եւ նոյեմբերի 10-ի համատեղ հայտարարությունից հետո, այս ամենի մասին աջ ու ձախ ճչացող Ադրբեջանը այսօր մեր երկու ռազմագերիների գործերը ուղարկեց դատարան առաջին Ղարաբաղյան պատերազմում այսպես կոչված թույլ տված հանցագործությունների համար։ Ուրեմն ինչ է կատարվում, ընդհանրապես տարեթվով ծննդյան այս մարդիկ կարող էին մասնակից լինել առաջին պատերազմին, երկրորդ նրանք հայտնվել են ադրբեջանական կողմում կամ ադրբեջանական զինուժը կարողացել նրանց գերի վերցնել շատ ուշադիր, նոյեմբեր 10-ից առաջ։ Հետևաբար, այս ամբողջ միֆը Ադրբեջանի կողմից տարածվող, որ խոսքը վերաբերում է միայն նոյեմբերի 10-ից հետո վերցված ռազմագերիներին եւ պահվող անձանց, հենց Ադրբեջանի կողմից էլ փշրվում է, այսինքն փորձ է արվում գործ կարել ռազմական հանցագործությունների հետ կապված առաջին պատերազմին։ Նու ասել, որ առանձնապես արձագանքներ կան այս ամենի հետ կապված, կամ եթե արձագանքներ կան, դրանք լսող կա, կամ գործուն քայլեր կան, կլինի բավականին բարդ, եթե չասեմ անհնար, հետևաբար սա նույնպես ամրագրենք։ Հաջորդը 10 օրից ավել արդեն Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում են գտնվում ադրբեջանական զինվորականներ, զինուժի ներկայացուցիչներ, որոնց թվի հետ կապված կան հակասական տվյալներ, բայց փաստը որպես այդպիսին որևէ կերպ չի փոխվում։ Չի փոխվում անկախ նրանից, թե այս իշխանություն կոչվածը բանակցում էր այս հարցով, չի փոխվում անկախ նրանից, թե ողջ աշխարհով ողբեր դրել օգնություններ ցանկանում, օգնություններ խնդրում, չի փոխվում անկախ նրանից, որ որևէ գործողություն չնախաձեռնելով թույլ էր տվել նրանց մուտքը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք եւ առ այսօր դրա հետ կապված կամ դրա համար որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվել։ Չի փոխվում եւ վերջ։ Հաջորդ փաստը համացանցում հայտնվեց, ապա նաև վարչապետի պաշտոն զբաղեցնողը անդրադարձավ նոր փաստաթղթի գոյությանը վերաբերող արդեն սահմանագծման, սահմանազատման հետ կապված հարցերին։ Ինչ էր սա, փաստաթուղթ ընդհանուր փաթեթից առանձնացված, հավելված, թե փաստաթուղթ, որ ինքը ունի հավելվածներ, ոչ մեկ դրանից տեղյակ չէ, ես կարծում եմ այստեղ պաշտոնական ասվածը վարչապետի պաշտոն զբաղեցնողի, որ չկա որևէ գաղտնի, ոչ փաստաթուղթ, ոչ պայմանավորվածություն, անգամ անդրադառնալ չարժի անլրջության տեսանկյունից, որովհետև փորձը ցույց էր տվել, որ այսպիսի դեպքեր եղել էին եւ հերիք չի եղել էին, ապա նաեւ խոստովանվել գործող իշխանությունների կողմից։ Հիշեցնեմ ձեզ, ընդամենը նոյեմբերի 10-ի խայտառակ համատեղ հայտարարությունից հետո, երբ որ Սյունիքում հանձնում էին ինչ-ինչ տարածքներ, ասվում էր, որ սա բանավոր պայմանավորվածությունների արդյունք է, այդ թվում փոխվարչապետի մակարդակով։ Եվ երբ ասում էին էլ ինչ ուրիշ պայմանավորվածություններ կան, շատ երկիմաստ լռություն էր տիրում կամ օրինակ նույն ԱԳՆ-ն ասում էր ես տեղյակ չեմ, էլ ինչ պայմանավորվածություններ կան։ Հետևաբար հիմա որևէ կերպ վստահել խոսքին կամ պատկերացնել, որ ներկայացում է այն ինչ որ կա, նորից եմ կրկնում, սա առնվազն կլինի ծիծաղելի։ Հաջորդ փաստը, որ վարչապետի պաշտոն զբաղեցնողը իդեմս անվտանգության խորհրդի նիստերի, կառավարության նիստերի, իդեմս արտահերթ նիստի ազգային ժողովում հասունացնում է խնդիրը ժամանակի ընթացքում, հնարավոր ու անհնար բոլոր շահարկումներով բերելով բանաձևի, այո, ես այս փաստաթուղթը ստորագրելու եմ,
Ինչ պայմանների առկայության պարագայում, որովհետև այն ոչ միայն 99.5%, այլ 100% համապատասխանում է Հայաստանի ազգային եւ պետական շահերին։ Նու այստեղ ընդհանրապես կարելի է մի հարց տալ. դու ունես տեղեկատվություն Հայաստանի ազգային եւ պետական շահերի վերաբերյալ։ Դու որևէ պարտավորություն ունեցել ես դրանք պաշտպանելու կամ պահպանելու, պաշտպանել կամ պահպանել ես դրանք։ Եվ երբ որ կան մարդիկ, որոնք խոսում են ազգային եւ պետական շահից, եթե այս ամբողջ դժբախտության ներքո չլիներ, կարելի էր ուղղակի ծիծաղել։ Այսինքն ունենք այս փաստերը այս ժամանակային կտրվածքի ընթացքում։ Սրան գումարենք ԱԳՆ-ի բավականին հետաքրքիր շարժումները, այսպիսի արտահայտություն օգտագործեմ, ուրեմն պաշտոնական դիրքորոշում ներկայացրեց արտգործնախարարությունը կամ այդ դժվար է ասել արտգործնախարարություն այսպես ֆունկցիոնալ, հա, այդ կառույցը կամ այդ կառույցի իմիտացիան, ինչ-որ պաշտոնական դիրքորոշում ներկայացրեց Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում հայտնված ադրբեջանական զինուժի հետ կապված, ուրեմն կարդալով այդ պաշտոնական դիրքորոշումը շատ հետաքրքիր բաներ կարելի էր արձանագրել, որ ԱԳՆ-ն փորձում է որոշակիորեն դիստանցավորվել սեփական վարչապետից, ԱԳՆ-ն փորձում է ռևերանս անել Ռուսաստանին, ԱԳՆ-ն փորձում է ռևերանս անել Միացյալ Նահանգներին, ԱԳՆ-ն փորձում է հիշատակել մեր ազգային պետական շահերը եւ այս ամբողջ խնդիրը ադրբեջանական զինուժի մեր տարածքում լինելու փաթեթավորում է այդ թվում Ղարաբաղյան հիմնախնդրի չկարգավորվածության հետ, ԱԳՆ-ն օգտագործելով իր սիրելի վարչապետի ինչ-որ արտահայտություններ իրեն շատ հատուկ փորձում է այդ ուղղությամբ ռևերանս անել, ԱԳՆ-ն փորձում է սեփական հանրության մոտ ստեղծել այսպիսի պատրանք, որ գոյություն ունի։ Նպատակը, կարծում եմ, առավել քան հասկանալի է։ ԱԳՆ-ն փորձում է ստեղծել հիմքեր հետագայում խույս տալու համար պատասխանատվությունից այն ամենի համար, ինչ որ այսօր կա եւ ինչ որ տիրում է երկրում։ Փորձում է Եվ դա փորձում է անել հնարավոր ամենափափուկ ձևերով, լղոզվելով, այսինքն որևէ կերպ հարիր հայտարարություն չանելով, դիվանագետների սեփական կամքով պաշտոնանկությամբ խնդիրը չլուծելով, հանրային չհայտարարելով, չնշելով, որ անհնար է այս եղանակով սպասարկել մեր գործառույթները, այսպես ինչ-որ լղոզված մոտեցումներով, որպեսզի վաղը մյուս օր յուրաքանչյուր ինչ-որ զանգով, զրույցով, տարաբնույթ խոսակցություններով փորձի ներկայացնել, բայց ախր մենք այդ գծի մեջ չէինք։ ԱԳՆ-ն, որը փոխնախարարի մակարդակով եւ ոչ միայն օրինակ բարձրաձայնում է, որ այս թղթից, որը պատրաստվում է 100%-ով որպես մեր շահերին համընկնող ստորագրել վարչապետի պաշտոն զբաղեցնողը, ինքը տեղյակ չէ։ Մենք ապրում ենք ծուռ հայելիների թագավորությունում, ուղղակի ցավոտ այդ ծուռ հայելիները անընդհատ ջախջախվում ու ջարդվում են մեր պետականության, երկու պետությունների եւ մեր որպես հանրության գլխին։ Եվ այս ծուռ հայելիների թագավորություն ստեղծող ընթացքով առաջնորդվող կառույցներից մեկն էլ հենց նույն արտաքին գործերի նախարարությունն է, որը կրկնում եմ, հիմա ընդամենը դեմք պահելու ուշացած փորձ է անում։ Նու այստեղ էլ ունեցել են ընթացքում ընդօրինակելու տեղ նախագահ կոչեցյալ ունենք, որ ամենասուր պահերին հայտնվում է արդեն ոչ թե իր մասին հիշեցնելու համար, այլ հայտնվում է, որպեսզի իր մասին հիշելուց կանխարգելիչ ինչ-որ հերթապահ արտահայտություններ անի, դեմքը պահելու պատասխանատվությունից փախնելու։ Սա ունենք որպես փաստեր այս ընթացքում։ Հիմա այս ամենին գումարվում են մի քանի գործոններ, որոնց երևի արժի փորձել միասին հասկանալ։ Ադրբեջանի նախագահը իր հերթական ելույթներից մեկում անդրադարձավ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հնարավոր խաղաղության պայմանագրին։ Այստեղ կա շատ հետաքրքիր էլեմենտ։ Անդրադարձավ նշելով, որ նա շատ պարզ հասկանում է, որ դա շատ դժվար կլինի անել նախընտրական շրջանում եւ որ հույս ունի, որ ընտրություններից հետո հնարավոր կլինի շատ արագ ձեռնամուխ լինել այդ գործընթացին եւ հասնել որոշակի արդյունքների։ Արդյունքների մեջ Ադրբեջանի նախագահը բնականաբար թվարկում է իր համար ամենամեծ ակնկալիքներով արդյունքները, բայց այստեղ հետաքրքիր դա չէ եւ սա նորություն չէ։ Հետաքրքիրն այն է, որ Ադրբեջանի նախագահը
ժամանակ է տալիս ճակերտներով Հայաստանին այս պայմանագրին անդրադառնալու ընտրություններից հետո։ Եկեք մի հատ փորձենք միասին հասկանալ այս ինչ բարի կամքի դրսևորում է կամ այս ինչ կառուցողական ճակերտավոր եւ բարի կամքը եւ կառուցողականը ընթացք է եւ ինչ կա թաքնված սրա ներքո։ Եկեք փորձենք միասին հասկանալ։ Առաջինը Ալիևը որդեգրել էր ձեռագիր Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց անմիջապես հետո ցույց տալու ողջ աշխարհին, որ կառուցողական կողմը ինքն է, ապա կառուցողականը Հայաստանը։ Հիշեցնեմ, շատ ենք խոսել դրա մասին։ Ժամանակ էր տրամադրում Հայաստանի նոր իշխանություններին ծանոթանալու բանակցային գործընթացին։ Հուշում եւ խորհրդակցություններ էր անցկացնում երևի սեմինարներ Նիկոլ Փաշինյանի հետ անձամբ Ալիևը նրան բացատրելու կարգավորման գործընթացի պատմությունը եւ մնացած բոլոր նրբությունները։ Ժամանակ էր տալիս, որ այս իշխանությունը խորհրդարանական ընտրություններ անցկացնի, ժամանակ էր տալիս, որ ներսում տարբեր հարցեր լուծի, ակնկալելով կառուցողական եւ ի նպաստ իրեն դիրքորոշում այդ ժամանակը տալուց հետո։ Բազմիցս ասել է այդ ժամանակ տալու խնդիրների մասին։ Եվ կարողացան այս կողմի դիվանագիտական աշխատանքի լիարժեք տապալման արդյունքում ստեղծել աշխարհում իմիջ, որը չէին ունեցել երբևէ Հայաստանի անկախությունից ի վեր, չէին ունեցել 94-ի զինադադարից հետո երբևէ ստեղծել իմիջ, որ կառուցողական կողմը Ադրբեջանն է, ապա կառուցողական կողմը քաոս սարքող, ոչ մի բանի շուրջ չպայմանավորվող, պայմանավորվելու անընդունակ եւ այլն Հայաստան։ Հիմա սա նույն ձեռագրի մաս է եւ միջազգային հանրությանը ներկայացնելով այսպիսի մոտեցում բնականաբար փորձում է պահել իր կառուցողականությունը մի կողմից, մյուս կողմից ավելի լավ դիրքերից մարսեցնել այն ամենը, ինչը տեղի է ունեցել թե որպես պատերազմի սանձազերծում, ուժի կիրառում, Թուրքիայի օժանդակությամբ, ահաբեկիչների օժանդակությամբ, ուժի միջոցով արդյունքների ամրագրման փորձ Այս ամենը փորձ է անում անել։ Սակայն արդյոք սա միակ պատճառն է, կարծում եմ, որ ոչ։ Այստեղ կա մի քանի պատճառներ եւս ըստ կարևորության կարելի է դասակարգել համապատասխան յուրաքանչյուրիս մոտեցման կամ առաջնահերթությունների։ Փորձենք այս դասակարգումը տանել ստորակետով։ Առաջինը ֆիքսեցինք՝ կառուցողականության դրսևորում։ Երկրորդ էական հանգամանք՝ քողարկում իրական գործողությունների։ Տեսեք, ես ուզում եմ, որ սա մենք միասին շատ հստակ կարողանանք հասկանալ։ Ալիևը այս հայտարարությունը անելուն զուգահեռ իր զորքերը կամ իր զինվորականներին դուրս չի բերում Հայաստանի սուվերեն տարածքից։ Այսինքն ինչ է ստացվում։ Ես մտել եմ Հայաստանի սուվերեն տարածք եւ թելադրում եմ պայմաններ, մի կողմ ինձ թույլ են տվել մտնել, իմ հետ բանակցում են, դե եթե բանակցում են, ուրեմն ինչ-որ պայմաններ թելադրում եմ, բայց միաժամանակ կառուցողականություն եմ ցույց տալիս ընդհանուր մեծ խաղաղության պայմանագրի հետ կապված։ Մենք հասկանում եւ պատկերացնում ենք, որ ամեն ինչ չի սկսվում եւ ամեն ինչ չի ավարտվում խաղաղության պայմանագրով։ Մենք հասկանում ենք, որ կարելի է այդ խաղաղության պայմանագրի քննարկումներին մոտենալ լավագույն դիրքերից, միջին դիրքերից, վատագույն դիրքերից։ Այսինքն Ալիևը անում է շատ պարզ քայլ, քողարկվելով կառուցողականությամբ իրականում հիմա տեղում հողի վրա փորձում է ստանալ հնարավորը։ Եվ այս շրջանառված փաստաթուղթը դրա օրինակներից մեկն է միայն։ Այսինքն նա այս երկու գործընթացը չի հակադրում մեկը մյուսին, նրանով ապահովում է ֆոն, այստեղ փորձում հասնել իր ակնկալիքներին, այդ թվում մինչև ընտրություններ։ Սա երկրորդը։ Երրորդ էական հանգամանք։ Այն պահից ի վեր, իսկ թե որ պահից է դա արվել, կանդրադառնանք ընդամենը մի քանի րոպեից։ Այն պահից ի վեր, երբ մեր հանրության մեջ մտցվեց արհեստական բանավեճը, որ կա ընդամենը երկու տարբերակ՝ խաղաղություն կամ պատերազմ։ Չկա խաղաղության տարբեր երանգները, անարժանապատիվ խաղաղություն, խաղաղություն, որը քո ամեն ինչ հանձնելով, քո պարտվողականությամբ նոր պատերազմ է բերելու հայտնի հեքիաթի նման կկվի նրա ձագերի եւ աղվեսի։
Խաղաղության տարբեր երանգներ չկան կամ միայն պատերազմ կամ խաղաղություն։ Այսինքն մտցված դիսկուս հանրություն ռադիկալացված երկու կողմից եւ այդ դիսկուսի ներքո տարաբնույթ շահարկման հնարավորություններ։ Հիմա ինչ է անում Ալիևը։ Նա դիսկուսի մեջ մտցնում է կամ եղած դիսկուսի վրա ավելացնում է հետեւյալը. մեր հանրությանը սրանով ենթարկելով հոգեբանական հարձակման կամ ուղղորդման։ Դուք տեսնում եք, որ ունեք իշխանություն Նիկոլ Փաշինյան, որը բոլոր հնարավոր եզրերով, բոլոր հնարավոր ամբիոններից, բոլոր հնարավոր եղանակներով հայտարարում է, որ մեր հետ կարող է ունենալ կառուցողական ընթացք եւ հայ ժողովուրդ, եթե ուզում ես խաղաղություն, դա կարող է լինել քո լավագույն ընտրությունը։ Սա Ալիևի ուղղակի եւ անմիջական օժանդակությունն է գործող իշխանությանը, ներքին հույսով եւ հավատով, որ նրանց վերարտադրման պարագայում նա իր ակնկալիքները փորձելու է ստանալ ու ստանալու է եւ մինչեւ ընտրություն, եւ վերարտադրվելու պարագայում ընտրություններից հետո։ Եվ մյուս կողմից մյուս պատճառը, ուրեմն եթե մենք ուշադրություն դարձնենք, Ալիևը կանգնում է խնդրի առաջ, որ պիտի որևէ կերպ դիրքորոշում արտահայտի ինտեգրացիոն գործընթացներին Ռուսաստանի կողմից ղեկավարվող կամ նախաձեռնված եւ իրականացվող իր միանալու եւ չմիանալու հետ կապված։ Հիշեցնեմ, մենք անդրադարձել ենք սրան, երբ խոսում էինք օրինակ ԵԱՏՄ կառավարության ղեկավարների նիստին ադրբեջանական պատվիրակության գնալ-չգնալու հարցի հետ կապված, երբ հարց էր առաջանում, Ադրբեջանի երազանքը այդտեղ մասնակցությունն է, թե Ադրբեջանի երազանքն այն է, որ նա չկարողանա մասնակցել, բայց ոչ իր նախաձեռնությամբ եւ իր պատճառով։ Այսինքն, մենք այստեղ նկատում ենք, որ կա փափուկ, կոշտ, շատ կոշտ, ինչ բառ եք ուզում, ճնշում, գործընթաց, Ադրբեջանի ինտեգրացիոն գործընթացներ ներառվելու։ Եվ դրա հետ կապված ընդամենը այսօր կամ երեկոյան Ռուսաստանի փոխարտգործնախարարի հայտարարությունը եղավ, որ ՀԱՊԿ կա արդեն ոչ թե ԵԱՏՄ-ն, իր դռները բաց պիտի պահի ցանկացած երկրի համար, այդ թվում Ադրբեջանի, եւ ընդամենը ընթացակարգերով կա մի այսպիսի բարդություն, ՀԱՊԿ-ի բոլոր անդամները պիտի ունենան մուտք անող դեպի ՀԱՊԿ եկող երկրի հետ դիվանագիտական հարաբերություններ Հայաստանը չունի, բայց սա էլ ժամանակի ընթացքում լուծելի հարց է եւ հույս հայտնես, որ այդ հարցը կլուծվի։ Այսինքն, եթե կա Ադրբեջանի վրա մեղմ, բարի, կոշտ, շատ կոշտ ճնշում, այս ճնշումից դուրս գալու համար Ալիևը վերցնում է խուսանավելու ժամանակ, որովհետեւ եթե խաղաղության պայմանագիրը թողում է քննարկելու ընտրություններից հետո նա հիմա այս պահին ստանում է որոշակի ժամանակ այս գործընթացից դեմքը պահած դուրս գալու։ Փորձեցինք պատկերացնել ինչ է անում Ալիևը։ Հիմա անդրադառնալով մեր ներսին եւ ներքաղաքական գործընթացի հատմանը այս բոլոր էլեմենտների հետ։ Մի կողմից այս փաստաթղթի ի հայտ գալուց հետո, որից անմիջապես հետո համացանցում հայտնվելուց արդեն իսկ խոստովանվեց, որ կա այս փաստաթուղթը, չխոստովանվեց, էլ ինչ կա նրա հետ, լրացում, հավելում, փակ, բաց, գրավոր, բանավոր, բայց փաստը հետեւյալն է. երբ մեր հանրության այն հատվածը, որը հասկանալով, թե սրանով ինչ է սպասվում, իսկ ես չեմ ուզում այստեղ մանրացնել կամ դետալացնել, որտեղ բազմիցս խոսվել է դրա մասին, ուղղակի չկարողանալով տանը նստած սպասել չավարտվող պարտության հերթական էջին, դուրս եկավ փողոց, փորձեց հասկանալ ինչ պետք է անել, ինչ քայլեր, ինչ գործողություններ։ Մենք ականատես եղանք նրա, որ հիմնական քաղաքական ուժերը այս գործընթացը լիարժեք իրենց ձեռքը հավաքելու եւ ուղղորդելու, տանելու օրակարգ որպես այդպես ինչ առաջադրեցին։ Եղան ինչ-որ շարժումներ, եղան ինչ-որ հայտարարություններ, բայց ոչ այն կամային դրսևորմամբ, որը կարող էր վերածվել խոչընդոտելու կանխարգելիչ։ Մյուս կողմից մենք ունեցանք քաղաքական ուժ, որը այս ամենին տվեց շատ յուրահատուկ արձագանք։ Խոսքը այս պարագայում վերաբերում է Հայ ազգային կոնգրեսին, եւ ես փորձեմ այդ հայտարարությունից մայիսի 21-ի մի հատված ուղղակի ընթերցել։ Ստորագրված Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից։ Միթե ակնհայտ չէ,
որ Ադրբեջանը կանխած գալով առաջիկա ընտրություններում Նիկոլ Փաշինյանի վարչախմբի անխուսափելի տապալումը փորձում է որքան հնարավոր է շատ բան կորզել Հայաստանից։ Հիմա ուշադիր։ Ուստի, քանի որ բողոքի ցույցերը ակնհայտորեն ավելի են թուլացնում Նիկոլ Փաշինյանին, ստացվում է, որ վերը նշված ուժերը նպաստում են Ադրբեջանի ծրագրերի իրականացմանը։ Իսկ դա իր հերթին նշանակում է, որ ցույցերի կազմակերպիչները առաջնորդվում են ոչ թե պետական շահերով, այլ զուտ նախընտրական քարոզարշավի դրդապատճառներով։ Այսինքն, Լևոն Տեր-Պետրոսյանը, եթե այս բազմակալ կոմբինացիայից բերենք Բանաձևի, Բանաձևը մոտավորապես հետևյալն է. ոչինչ մի ձեռնարկեք, ոչինչ մի արեք, ինչ հիմա կստորագրի, կստորագրի, ինչ հիմա կտա, ինչ կանի։ Եվ այս Բանաձևի հաստատումը գալիս է նույն հայտարարության վերջին պարբերությունից կամ նախադասությունից։ Հետևաբար, այս պահին ընդդիմադիր բոլոր ուժերի նպատակը պետք է լինի ոչ թե ներքին ցնցումների հրահրումը, այլ Փաշինյանի իշխանության պարտությունն առաջիկա ընտրություններում, ուրիշ ոչինչ։ Ուշադիր եղաք, այսինքն լեգիտիմացվեց այն, ինչ կարող է տեղի ունենալ մինչև ամսի 20-ը, եթե այդ ընտրություններ ասված ֆարսը տեղի ունենա, լեգիտիմացվեց, բայց սրանով, օրինակ նույն քաղաքական ուժը կամ նույն քաղաքական գործիչը չբավարարվեց, որովհետև այսօր դուրս եկավ նաև նրա հոդվածը, իդեպ հիշեցնեմ, Լևոն Տեր-Պետրոսյանը այս շատ հետաքրքիր դիլեմայի, ծայրահեղացված դիլեմայի հիմնական հեղինակը եւ տարիների ընթացքում դա առաջ մղողն է եղել։ Խոսքը վերաբերում է դիլեմային պատերազմ թե խաղաղություն, ինչի մասին խոսում էի մի քանի րոպե առաջ, որև չկան տարբերակները արժանապատիվ խաղաղության այնպիսի երանգների, որ ոչ թե դու փաթեթավորված կապիտուլացվում ես, այլ կարողանում ես քո շահերը պաշտպանել։ Այսինքն 97-ից եկող այս գիծը, որ այլընտրանքը ամեն ինչ չտալու, ամեն ինչին չհամաձայնվելու, միայն մնում է պատերազմը, այսօր նորից տարբեր ձևերով ստանում է իր վերաշարադրումը։ Եվ այստեղ կան շատ հետաքրքիր բաներ։ Ես խորհուրդ կտամ մեր հեռուստադիտողներին, եթե գտնեք ժամանակ, վերադարձեք 97 թվական։ Կարդացեք պատերազմ եւ խաղաղություն հոդվածը մեկ անգամ եւս։ Հիշեք 97 թվականի համատեքստը։ Հոդվածի հեղինակը Հայաստանի Հանրապետության նախագահն էր, որը պատերազմում հաղթող դափնիները ունենալուց բացի 94-ի զինադադարից հետո, երբ Հայաստանի լավագույն խաղաքարտը կամ հաղթաթուղթը ժողովրդավարության բավականին բարձր աստիճանն էր, դրա հետ կապված ունեցավ 94-ի դեկտեմբերի դեպքերը, քաղաքական այլ ուժի նկատմամբ ոտնձգություններով եւ այլը, 95-ի խայտառակ խորհրդարանական ընտրությունները, էլ 96-ի նախագահականի մասին չեմ խոսում։ 97-ի պատերազմ թե խաղաղություն հոդվածի հեղինակը նույն մարդն էր, որը դիսկուսի մեջ մտցրեց օրինակ էլեմենտներ, որ Ղարաբաղի անկախության պայքարի հակառակորդը Ադրբեջանը չէ, այլ ողջ միջազգային հանրությունը։ Օրինակ, բայց այս օրինակները կարելի է մեծ թվով շարադրել, դրա համար ուղղակի խորհուրդ կտամ կարդալ ծանոթանալ։ Փաստացի դեռ այն ժամանակ, բացի այն, որ ռադիկալացվեց այս դիսկուսը արանքի դաշտ չթողնելով, միաժամանակ դրվեց մի այսպիսին հիմնարար խնդիր, այսինքն հայ ժողովուրդը, Ղարաբաղյան ողջ շարժումը, առաջին պատերազմի իր արդյունքներով, բանակցային գործընթացը, այն քաղաքական ուժին, որին այս ամենի ներքո բերել է իշխանության, այդ նույն քաղաքական ուժը ինքը չէր հավատում իր հաջողությանը բանակցային գործընթացում փոխզիջման այնպիսի տարբերակով, որտեղ ինքնորոշման իրավունքը կարող էր կշեռքի նժարին դրվել տարածքային ամբողջականության հետ։ Ինքը չէր հավատում, բայց ակնկալում էր, որ պիտի հավատա հակառակորդը, թե հակառակորդը պիտի օգտվի նրանից, որ դու էլ չես հավատում քո ասածին կամ ուղղակի դադարում ես դա ասել։
Այսօրվա հոդվածը դրա տրամաբանական շարունակությունն էր, ինչպես լեգիտիմացվեց ոչինչ չանելը մինչև ընտրությունների ֆարս, հունիսի 2021, այնպես էլ այսօրվա հոդվածում կարող եք ծանոթանալ, լեգիտիմացվում է նորից պատերազմ թե խաղաղություն թեզը, հիշեցնեմ, հիշում եք Ալիևի հետ կապված նշելուց պատճառները Ալիևի հայտարարության, դրդում սեփական ուժերով օժանդակելու Նիկոլ Փաշինյանին, դրդելով այս հանրությանը չակերտավոր ասենք, ընտրելու խաղաղությունը։ Նույնպիսի դրդման էլեմենտներ կան այսօրվա Լևոն Տեր-Պետրոսյանի հոդվածում։ Դրանցից երկուսը ուղղակիորեն փորձեմ ցիտել։ Դժբախտաբար, թե Հայաստանում, թե Սփյուռքում տիրող ետպատերազմյան հռետորաբանությունը կրկին հագեցած է արտաքին աշխարհից աջակցության սինհակնկալիքներով, Ադրբեջանի եւ Թուրքիայի նկատմամբ շարունակվող հոխորտանքներով եւ վրեժխնդրության անլուրջ, եթե ոչ վտանգավոր սպառնալիքներով։ Նախընտրական քարոզարշավի ընթացքում այդ միտումը անկասկած ավելի է ուժգնանալու, ինչը դասեր քաղելու առումով ամենևին հույս չի ներշնչում, իսկ սա նշանակում է, որ մեր ժողովրդին դեռևս սպասում են նորանոր կորուստներ եւ նորանոր հիասթափություններ։ Ինչ ուղղորդում էր, ում համար, ինչ համատեքստում եւ ում դեմ փորձեք բացել այս փակագծերը։ Նորից նշելով, ընդդիմության դաշտը պիտի բերի իր օրակարգը եւ ցույց տա սեփական հանրությանը, որ իր օրակարգը պատերազմը չէ, հակառակ պարագայում այսպիսի շահարկումներով ուղղորդվում է մեր հանրությունը նորից ձայն տալու երկիրը բզկտող անգղներին, տեղական արտադրության եւ եկվոր բզկտող անverջ եւ անվերադարձ։ Եվ վերջին ցիտատը այսօրվա հոդվածից։ Ուրեմն այս ամենում Լևոն Տեր-Պետրոսյանը գտել է ուրախալի, ինչ ասեմ, լուր կամ կարդամ ուղղակիորեն։ Ուշագրավը եւ ուրախալին այն է, սակայն, որ եթե Ղարաբաղյան շարժման սկզբնավորման շրջանում պահանջատիրությունը մերժվում էր հատուկետ անձանց կողմից, այսօր այդ գաղափարախոսության մերժումը դարձել է նոր սերնդի տասնյակ հազարավոր ներկայացուցիչների հավատամքը։ Այս երևույթը անշուշտ ներկայիս մռայլ իրականության մեջ որոշ հույս եւ լավատեսություն է ներշնչում ապագայի հանդեպ։ Ուշադիր, բանաձև առաջին, պատերազմի այլընտրանքը ոչ թե արժանապատիվ խաղաղությունն է, ոչ թե խաղաղության տարբեր երանգներն են ըստ հնարավորության, այլ պահանջատիրությունից չփորձեմ էլ վեկտորները սահմանել, որովհետև պահանջատիրությունը պատահական չէ լայն կոնտեքստում օգտագործվում, պահանջատիրությունից լիարժեք հրաժարում է։ Մերժումը բանաձևի, որ անարժանապատիվ խաղաղության հաջորդ քայլը կամ նորից պատերազմ է, կամ ստրկացում։ Այսինքն տալով այս բանաձևը, նորից հանրությանը փաստացի շահարկված կոչ անելով, փորձեք ընտրությունը կատարել այն ձևով, որ խաղաղության ձգտող ուժերը, ուղղակի պետք էր բառացի ասել երևի Նիկոլ Փաշինյանը, կարողանա շարունակել իր երկիրը հոշոտող, երկիրը հանձնող, չդադարող պարտությունը մինչև վերջի կետ հասցնող իր ճանապարհը։ Սա է մեր իրականությունը։ Եվ ես կարծում եմ, որ քաղաքական ուժերից յուրաքանչյուրը այս ամենը գիտակցելու եւ սրա հետ կապված իր օրակարգերը հստակեցնելու եւ հանրության հետ աշխատանքը ակտիվացնելու, իրադարձություններին արագ արձագանքելու եւ վերջը իր արժեքային դաշտի եւ սկզբունքների համախումբը բարձրաձայնելու խնդիր ունի։ Այսօր այսքանը, կհանդիպենք մեկ շաբաթից։